Bonjour, merci, ça va. Oui. J'invite à présent Son Excellence Monsieur Ararat Mirzoyan, ministre des Affaires étrangères de la République d'Arménie, à gagner l'estrade. Metzalgo, Tikin, Kaakapet, Sireli, An Hidalgo, Sireli Hürer, Barekamner. Chers amis, chers invités, այսօր ես պատիվ են ձեռվել ներկա գտնվելու պատմական այս իրադարձությանը Հայաստանի էսպլանադի բացման ուզիչ եւ միևնույն ժամանակ գոտեպնդող արարողությանը։ Այստեղ Փարիզի սրտում մեր բարեկամ ֆրանսիացի ժողովուրդը հերթական անգամ մեծանում է Հայաստանին ու հայ ժողովրդին։ Այս իրադարձությունն առավել քան խորհրդանշական է։ Արցախում արյունալի եւ հյուծիչ պատերազմից 1 տարի անց մայրաքաղաք Փարիզն իր ամենաշխությունն է հայտնում մեզ Հայերիս, հայ-ֆրանսիական բարեկամության հերթական լուսավորեջը բացելով մեր առանձնաշնորհյալ հարաբերությունների պատմությունը։ Հայաստանի ու հայ ժողովրդի կապերը մայրաքաղաք Փարիզի հետ դարերի պատմություն ունեն եւ հարուստ են համագործակցության ու պատմական առնչությունների բազմաթիվ դրվագներով։ Դրանք սկիզբ են առնում դեռևս Կիլիկյան Հայաստանի թագավորության ժամանակաշրջանից եւ շարունակություն գտնում հաջորդ դարերում, երբ հայ առևտրականներն աշխույժ կապեր են ստեղծում Ֆրանսիայի մայրաքաղաքի հետ, համապնդելով արևելյան քրիստոնեական համայնքների եւ Եվրոպայի կենտրոնի միջև քաղաքական ու մշակութային կապերը։ Խորհրդանշական է, որ Փարիզի արվարձաններից մեկում գտնվող տաճարներից մեկում է հանդիպում հայոց վերջին թագավորը Լևոն 6-րդը։ Փարիզի նշանակությունը հայ ժողովրդի կյանքում մեծացավ հարկապես 20-րդ դարի սկզբին, երբ հայոց ցեղասպանությունից փրկված հազարավոր հայեր եւ նրանց սերունդներ Փարիզում եւ նրա շրջակայքում ձևավորեցին Ֆրանսահայ ստվար համայնք, իրենց ներդրումն ունենալով նաև այս հիանալի քաղաքի զարգացման գործում։ Մենք չենք մոռանում, որ հենց Փարիզը դարձավ այն միջազգային կենտրոններից մեկը, որտեղ բազմաթիվ հայ կապտականներ ու ականավոր մշակութային գործիչներ ապաստան գտան ու նոր կյանքի հնարավորություն ստացան։ Այստեղ Փարիզում փարիզեցիների ջերմ հյուրընկալության պայմաններում ապրել եւ ստեղծագործել են մեծանուն ֆրանսահայեր Շարլ Ազնավուրը, Միսակ Մանուշյանը, Միշել Լեգրանը, Անդրի Տրուայան, Անի Վերնոյը, Ժան Սեմը, Գարզուն, Զաբել Եսայանը, Շաբաշ եւ Արտիկ Միսակյանները եւ ուրիշներ։ Հայաստանի առաջին հանրապետության անկումից հետո Փարիզում է ապաստան գտել եւ գործունեություն ծավալել Հայաստանի վտարանդի կառավարությունը։ Փարիզի Պերլաշես գերեզմանում են հանդիպում առաջին հանրապետության հիմնադիր հայրերից մի քանիսը՝ Ահարոնյանը, Խատրիսյանը, Տերմինասյանը եւ այլոք։ Փարիզի հետ ջերմ բարեկամության ամենաակտիվ շրջանը կապված է Հայաստանի անկախության 3 տասնամյակների հետ, երբ Երևանի ու Փարիզի միջև ձևավորվեց շատ սերտ ու ընդգրկուն համագործակցություն։ Այդ համագործակցության վերջին տարիների ամենաշոշափելի ձեռքբերումներից մեկը հայկական Թումոս ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնի Փարիզյան մասնաճյուղի բացումն էր, ինչը գործող քաղաքապետ Տիկին Հիդալգոյի նախաձեռնությունն էր եւ կյանքի կոչվեց իր հետևողական ջանքերի շնորհիվ։ Սիրելի բարեկամներ, ցանկանում եմ հատուկ ընդգծել, որ Հայաստանի անկախության առաջին իսկ օրվանից սկսած Փարիզն ու փարիզեցիները մշտապես Հայաստանի ու հայ ժողովրդի կողքին են եղել եւ ուեցել ու սատարել են մեզ նույնիսկ ամենածանր պահերին։ Այս համատեքստում ցանկանայի հիշել եւ հիշեցնել եւս մի պատմական դրվագ, որը շատ խոսուն է այսօրվա մեր միջոցառման համատեքստում։ 1980-ական թվականների վերջին, երբ Ղարաբաղյան շարժումը նոր էր մեկնարկել եւ որ այսօր ավելի ուժ գնանում, Փարիզ քաղաքային եզակի միջազգային կենտրոններից էր, որ իր հանրային ուշադրության պաշտպանության տակ վերցրեց այդ անկախական շարժման ղեկավարներին։ Փարիզի այն ժամանակվա քաղաքապետ Ժակ Շիրակը հյուրընկալեց Արցախը մայր Հայաստանին վերամիավորելու համար պայքարող Ղարաբաղ կոմիտեի առաջնորդերին՝ իաջակցություն հայ ժողովրդի նվիրական ձգտումների։ Մեծ է եղել Փարիզի քաղաքական եւ մարդասիրական աջակցությունը Արցախայության արտահայտի ձգտումներին նաեւ հետագայում։ Այս տեսանկյունից առանցքային նշանակություն ուներ նախորդ տարի Արցախում արյունալի պատերազմում հրադադարից օրեր անց Փարիզի քաղաքային խորհրդի կողմից քաղաքապետ Ան Հիդալգոյի նախաձեռնությամբ ընդունված Լեռնային Ղարաբաղի ճանաչման մասին բանաձևը, որ Արցախայության սպառնացող ֆիզիկական ոչնչացման եւ էթնիկ զտումների վերաբերյալ հստակ ահազանգ էր, ուղղված ինչպես ֆրանսիական հասարակությանը, այնպես էլ ողջ միջազգային հանրությանը։ Մենք բարձր ենք գնահատում այդ մարդասիրական եւ քաղաքական քայլը, որը ոգևորությամբ ընդունվեց նաեւ հայ հասարակության լայն շրջանակների կողմից։
Մեծարգոտիկին քաղաքապետ, վստահ եղեք, որ Հայաստանն ու հայ ժողովուրդը բարձր են գնահատում ձեր անկեղծ բարեկամությունն ու նվիրվածությունը։ Հայաստանի Հանրապետության անունից իմ խորին շնորհակալություն եմ հայտնում տարիներ շարունակ մեր կողքին լինելու և մեր միշտ ուրախությունը կիսելու համար։ Մենք առանձնահատուկ ջերմությամբ ենք հիշում ձեր բոլոր այցերը Հայաստան և վստահ եղեք, որ այսօր էլ և ընդմիշտ դուք մշտապես սպասված եք Հայաստանում, թե որպես գործընկեր և թե որպես հարազատ ու հավատարիմ բարեկամ։ Ձեր շնորհիվ այսօր Փարիզի հետ մեր բազմատարյա հարաբերությունների պատմությունը հարստանում է ևս մեկ, բայց իր բնույթով շատ կարևոր ու խորհրդանշական նոր դրվագով, Հայաստանի այս պլանատի բացման հանգամանքով, որը մեկ տարածքի մեջ է հյուրընկալելու Կոմիտաս վարդապետի արձանը և Երևանի այգին։ Եվ այս կապակցությամբ ցանկանային նաև շնորհակալություն հայտնել Փարիզի փոխքաղաքապետ պարոն Արնո Նուգաչային նախագծին հետամուտ լինելու համար, ինչպես նաև Փարիզի 8-րդ թաղամասի ղեկավար տիկին Ժան Դոտովսերին այս հարցում ցուցաբերած աջակցության համար։ Եվ վերջապես շնորհակալություն եմ հայտնում Փարիզի քաղաքային խորհրդի բոլոր անդամներին այս պատմական որոշումը միաձայն սատարելու համար։ Հարգելի բարեկամներ, հյուրեր և հայրենակիցներ, եզրափակելով խոսքս ցանկանում եմ ևս մեկ անգամ շնորհավորել մեզ բոլորիս Փարիզի սրտում հայկական այս նոր ու գեղեցիկ անկյունի ստեղծման, Հայաստանի Էսպլանադի բացման կապակցության։ Այս առիթով իմ մաղթանքը մեկն է՝ խաղաղություն և բարեկեցություն հայ և ֆրանսիացի ժողովրդերին և հարատև կյանք հայ-ֆրանսիական անխախտ բարեկամությանը։ Կեցեն Հայաստանն ու Ֆրանսիան, կեցեն Երևանն ու Փարիզը, կեցեն մեր ժողովրդերի միջև բարեկամությունը։ Vive l'Arménie, vive la France, vive Yerevan et vive Paris, vive l'amitié entre nos deux peuples. Cher Ararat Mirzoyan, merci pour ces paroles très chaleureuses, ces paroles d'amitié, ces paroles qui me touchent et qui toucheront toutes les Parisiennes et les Parisiens. Cette esplanade doit être ce symbole de cette Arménie vivante, de cette Arménie fière, debout, 20 ans après sa seconde indépendance, de cette Arménie que nous aimons, cette Arménie indestructible grâce à la ténacité, au courage, à la force exceptionnelle de son peuple que nous soutenons de toutes nos forces. J'invite à présent Son Excellence Monsieur le Ministre, Madame l'Ambassadrice, Madame la Maire du 8e, à rejoindre Madame la Maire de Paris autour du Candélabre. L'esplanade d'Arménie est officiellement inaugurée au cœur du 8e arrondissement.